Պետական կոմիտեի կոմիտեն շարունակում է պայքարը թմրամիջոցների մաքսանանգության եւ դրանց ապօրինի շրջանառության դեմ։ Որերս Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի պետական սահմանից համակային անցման կետերում մաքսային սպասարկման եւ հսկողության վարչության աշխատակիցները մաքսային հսկողության արդյունքում զննման են ենթարկել Վրաստանից Հայաստանի Հանրապետություն ժամանած քաղաքացուն եւ վերջինիս ուղեբերը, որտեղ առկա է եղել աուդիո նվագարկիչ։ Զննման արդյունքում նվագարկչից հայտնաբերվել է 4043 գրամ քաշով, 4 պոլիէթիլենային փաթեթ, մեթամֆետամին տեսակի թմրամիջոցի նմանվող զանգվածների պարունակությամբ։ Կազմված նյութերը փոխանցվել են ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչություն։ Որոշում է կայացվել իրականացնել օպերատիվ տեղեկությունների ձեռքբերում եւ վերահսկելի մատակարարում եւ գնում օպերատիվ հետախուզական միջոցառումները, որոնց շրջանակում վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցները պարզել են նվագարկիչը ստացող անձի ինքնությունը։ Մաքսանեգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից վերջինս ձերբակալվել է Երևանի հյուսիսային ավտոկայանի հարակից տարածքից մետամֆետամին տեսակի թմրամիջոցին նմանվող այլ զանգվածով փոխանիված աուդիո նվագարկիչը ԿՊ-ից ստանալուց հետո։ Վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցների բացատրական աշխատանքների արդյունքում ձերբակալված անձը վարչության աշխատակիցներին է ներկայացրել նույն եղանակով ստացված մեկ այլ սարք։ Մասնավորապես, իր կողմից ճահագործվող մեքենայի բեռնախցիկից նա դուրս է բերել չիր պատրաստող սարք, որը քանդել է եւ դրա միջից հայտնաբերվել է 996 գրամ քաշով մեկ պոլիէթիլենային փաթեթ, մետամֆետամին տեսակի թմրամիջոցի նմանվող զանգվածների պարունակությամբ։ Բացահայտվել են գործընթացը համակարգող եւ սարքը փոխանցող անձանց ինքնությունը։ Ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում քաղաքացիները ձերբակալվել եւ տեղափոխվել են պետական եկամուտների կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչություն, այնուհետև քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 393-րդ և 399-րդ հոդվածների հատկանիշներով հարուցված քրեական վարույթի շրջանակում գործին առնչվող 3 քաղաքացիներ ձերբակալվել են։ Քրեական վարույթի շրջանակում վարույթն իրականացնող մարմնի կոմից միջնորդությունները ներկայացվել դատարան, ձերբակալված անձանց բնակության հասցեներում խուզարկություններ կատարելու թույլտվություն ստանալու համար։ Համապատասխան որոշումների հիման վրա կատարվել են խուզարկություններ, որի արդյունքում ձերբակալված քաղաքացիներից մեկի բնակության վայրից հայտնաբերվել է ընդհանուր 238 գրամ համակաշով ապակետարա, մարիխուանա տեսակի թմրամիջոցի նմանվող զանգվածների պարունակությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։